ինչու ընտրեցիք հեռուստատեսությունը եւ ռադիոն եւ ինչ ճանապարհ եք անցել այդ բնագավառում։ Երազանքս քիրուրգ լինել է, բայց ինչ որ ընդունելության տարիներին մերը ոնց ստացվեց, հին դուրս մնացածները, ովքեր չէին ընդունվել, մերը միանգամից ավարտում էինք 10-երը եւ 11։ Ես 11-ում եմ սովորել, ինձ հետ ավարտել են նաև 10-րդ դասարանում սովորողները։ Դուք պատկերացնում եք կոնկուրսը, պլյուս վրացական Վոլգաները, որ բժշկականի դեմը, պատկերացնում եք, չէ՞, ինչ եմ ասում, չբացեմ տեքստը։ Խորհրդային տարիների կոռուպցիայի մասին եք ասում։ Կոնկուրս։ Կանցնեի, ուղղակի որ միշտ իմ բան ինքնուրույն եմ եղել, ուղղակի մտորումների մեջ ընկա, բայց համենայն դեպս գործերը տվեցի։ Եվ որ գնում էի արդեն գործերը հանձնելու, հանդիպեցի դասընկերներիս։ Այն ժամանակ Ռոսիա կինոթատրոնը չկար, այդտեղ մեծ սիրուն ծառ կար, կողքը շուկան էր։ Ծառի տակ կանգնեցինք, խոսեցինք, իրենք գնում էին կենտրոնական փոստ, որտեղ ընդունելություն կար Օդեսայի ինստիտուտ։ Զգացի, այդտեղ կոնկուրսը ավելի քիչ է, անմիջապես բժշկական տեղեկանքը ձեռքիս տակ կար, փոխեցի բանի ու դիմումը բերեցինք, տվեցինք կապի ինստիտուտի համար։ Ես կապի ինստիտուտում քննությունները տվել եմ, ընդունվել եմ, որ արդեն պետք է գնայի, նոր քույրս իմացավ, որ գնում եմ, սենց ապշեց, ոնց եմ փոխվել։ Պատկերացնում եք, ճակատագիր էր։ Եվ այսպես ավարտեցի տեխնիկական բուհ, Օդեսայից հետ եկա մի պայմանով, որ պետք է աշխատեմ, իմ պահանջը բավարարեցին, որ պետք է աշխատեմ հեռուստատեսություն։ Այդտեղ առաջի գունավոր հեռուստատեսությունը, ոնց որ ասած, իմ ձեռքով անցել, պատրաստել տալը, Հայաստանում գունավոր հեռուստատեսություն չկար, սարքավորումներ չկար։ Մենք Մոսկվայից ընդունում էինք գունավորը եւ վերահաղորդում էինք Հայաստանի համար։ Եվ այդ ընթացքում Հայաստանում կար 4 հեռուստացույց, գունավոր, պատկերացնում եք։ Ես ինչ եմ դա պատմում, որ ցույց տամ տեխնիկայի զարգացում այդ տարիների ընթացքում, էքսպրոմտ, շատ արագ, սենց ոնց որ սելավ լիներ տեխնոլոգիայի զարգացումը, պատկեր։ Իսկ եթե համեմատելու լինեք մեր օրերի հետ, հնարավորությունների։ Մեր օրերի հետ հեռուստատեսությունը, ռադիոն այն ժամանակ, ռադիոն համեմատաբար թեթև էր տեխնոլոգիան բանի հետ կապված, հեռուստատեսության հետ։ Հեռուստատեսությունը շատ բարդ էր։ Ոնց ասեմ, այսօրվա դրությամբ այս կամերաները որ դրված են, դա գտածո է աշխատողների համար։ Քիչ պահանջ են ներկայացնում լարքի բերելու, որակին հետևելու, ավտոմատիկա է։ Մեր ժամանակ ամեն կամերա կարելի է համարել, որ մի արտադրամաս է, եթե բացենք կամերան։ Քանի հոգի էր սպասարկում մի սարքը։ Կամերաները այն ժամանակ բան էր, ապարատ Այզբեր կոչվում, այզբեներ, տեխնիկական սարքավորումների սրահներ։ Ամեն բանում 3-4 կամերա էր։ Եվ այդ կամերաները աշխատելուց, եթեր մտնելուց հետո, այն ժամանակ տեսագրություն չկար, կենդանի եթեր էր, եւ բոլորի համար էր դժվար, հաղորդավարների, աշխատողների։ Լինում էր, որ հաղորդման վերջում աշխատում էր մի կամերա։ Պատկերացնում եք սարքերի որակը եւ սպասարկումը։ Այս անկյունից կամերան աշխատում էր եթերի վրա, այն անկյունում աշխատում էին աղմուկ չստեղծելով, հասցնել կամերան պատրաստել եթերի, որ հանկարծ այդ վերջի կամերան էլ չբան, այսինքն եթերը կանգնում էր։ Մի ուրիշ հատ բան էլ կա։ Ներկա պայմաններում հեռուստատեսությունում խոտան հասկացողությունը մի տեսակ հետին պլան է գնա։ ՕՏԿ գոյություն չունի, որ գնահատի աշխատանքը, որ այսքան խոտան տվեցին եւ այլ, խոտանի համար տուժի ենթարկել, չկա այդ հասկացողությունը։ Մեր ժամանակ մեկ րոպեվա խոտանի համար կարող էր զրկվել հավելյալ աշխատավարձից, բարդությունները։ Եւ այդ վիճակը ստեղծում էր պրպտուն լինել, սովորել, հիմքը կար, զարգացումը կախված էր անձից։ Դուք այսօր էլ լուրջ եւ պատասխանատու գործով եք զբաղված։ Ինձ հետաքրքիր է, թե ինչպես եք կարողանում հմտորեն կիրառել այն գործիքակազմը, այն տեխնոլոգիաները, որ այսօր ձեր երիտասարդ գործընկերներն են կիրառում։ Կիրառելը տարիքի հետ կապ չունի։ Գտնում եմ, որ ամեն մարդ պետք է լավ լինի իր գործի մեջ։ Եթե տեխնիկական աշխատող ես, գործ չունես քաղաքականության հետ։ Ես իմ գործի տերն եմ։ Աշխատում եմ հնարավորինս չվնասել, չվնասել, վնասել մարդկանց եւ վնասվել։ Դա կոչել ինքնապաշտպանություն չի ասի, գիտեք ոնց, ապրելակերպը ճիշտ եւ բոլոր ամեն ինչում լինել ճիշտ։ Ցանկացած դեպքում էքսպրոմտ հայտարարությունը սխալ է։ Եւ վնասում է դիմացինին, եւ քեզ։ Փորձառությունից ինչ եք տեսնում 21-րդ դարի սերնդին եւ մեզ այսօր ի՞նչն է խանգարում մասնագիտական զարգացում ունենալ, անձնային աճ եւ ընդհանրապես երկրի բարգավաճմանը խոչընդոտող ինչ խնդիրներ եք տեսնում։ Մեր երիտասարդությունը շատ լավն է։ Տեսահորիզոնը ավելի մեծ է, հնարավորությունները շատ, բայց պետք է ճիշտ օգտագործել այդ հնարավորությունները։ Երբեմն ազատությունը, ոնց են ասում, երբ որ սահման չկա, վազում են, մոռանում են, որ դիմացում կարող է ձոր լինի, ճանապարհը ընդհատվի։ Ինչ ես միշտ շփվել եմ, դուք գիտեք, երիտասարդների հետ, ես շատ եմ սիրում եւ միշտ էլ երիտասարդները, հայրեր եւ որդիներ պայքարի մեջ միշտ դա կա, հիմա էլ կա, բայց ես այն դասին չեմ մահանում, որ փնով եմ երիտասարդությանը։ Լավն էլ կա, վատն էլ կա, բայց սիստեմը պետք է ստեղծել, որ գերիշխի լավը, որ ազդի վատը պակասացնելու։ Բոլոր ազգությունների մեջ էլ դա կա։ Չի կարելի ասել, որ սենց բոլորը վատ են, բայց այսօրվա վիճակով ես կարող եմ ասել, տոկոսային հարաբերություն բերեմ, եթե համեմատեմ առաջվա երիտասարդությանը կրթության տեսանկյունից, կյանքի պիտանելիության տեսանկյունից, բանից, եթե առաջվանը գնահատեմ 60%, ես ներկայիս երիտասարդությանը կբերեմ 90%-ի։ Մենք լավ երիտասարդություն ունենք, մենք լավ ապագա ունենք, եթե ճիշտ օգտագործենք։ Եթե մարդը ձգտում է սովորելու եւ ամբողջ կյանքում է սովորում, բոլոր ասպարեզներում, նշանակում է տիրապետում է իրականությանը եւ դա նաեւ երիտասարդացնում է մարդուն։ Դա ապրելակերպ է։ Առանց այդ ամեն ինչի ապրելը անիմաստ է դառնում կյանքը։ Եվ միշտ պետք է սովորել մինչև վերջի պահը։ Պահը գիտեք ո՞րն է։ Ասեք։ Չշեշտեմ, որ չտխրեք։